Ինչ է նշանակում խաչի ճանապարհը մեր կյանքում։ Խաչի ճանապարհը մեր հայրերը շատ գեղեցիկ կերպով ընդգծել են իրենց ամբողջ ապրելակերպով։ Ինչպես որ պատմությունը ցույց է տալիս, մենք ունեցել ենք շատ վայրիվերումներ, վերելքներ եւ վայրէջքներ։ Մարդիկ, մեր նախածնողները, մեր պապերը, ապրելով այդ վայրիվերումների մեջ, հետևելով Տիրոջ օրինակին, Տիրոջ նախագծած ճանապարհով, Տիրոջ իմաստությամբ հարթված այդ ճանապարհով միշտ շարժվել են, շատ հաճախ շեղվելով այդ իմաստությամբ հարթված ճանապարհից, ունեցել ենք այդ դժվարությունները, որ ասում ենք, որ դա խաչի ճանապարհ է, Քրիստոսի չարչարանքների հետ համեմատված։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի մութնի վիրապը, որ այդ չարչարանքները ինքը կրեց, 12 չարչարանքներ, ինչպես նկարագրում է Ագաթանգեղոս պատմիչը, ասելով, որ դրանցից որևէ մեկը սովորական մարդը չէր կարող տանել։